Ազգային ժողովի հերթական քարորյային պատգամավորները միկրոպելերության հարգել են Փարիզում եւ Բեյրութում տեղի ունեցած ահաբեկչությունների զոհերի հիշատակը։ Հայաստանի խորհրդարանի անունից մեր անկեղծ վշտակցություն ու զորակցություն ենք հայտնում Ֆրանսիայի եւ Լիբանանի ժողովուրդներին, ասել է Գալո Սահակյանը։ Այնուհետև խորհրդարանում քննարկվել է 2016 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումները։ Հայաստանի ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը հայտարարել է, որ պետական բյուջեով աշխատավարձերի բարձրացում նախատեսված չէ, քանի որ կառավարությունը բավարար ֆինանսական միջոցներ չունի։ Պատգամավորները նկատել են, որ էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացումը և առաջին անհրաժեշտության ապրանքների թանկացման հետևանքով նվազագույն աշխատավարձ ստացող քաղաքացիները հայտնվելու են ծանր վիճակում։ Ինչին Գագիկ Խաչատրյանը պատասխանել է. Հարցն իսկապես կարևոր է նաև կառավարության համար, քանի որ շատ լուրջ սոցիալական խնդիր է բարձրացվում։ Եթե լինեն համապատասխան ֆինանսական միջոցներ, այդ հարցին կառավարությունը կանդրադառնա, եզրափակել է նախարարը։ Ի դեպ 2000 թվականին պետական բյուջե նախարարը պահպանողական ու համեստ է որակել, միևնույն ժամանակ ասել, որ այն իրատեսական է։ Աշխատավարձների բարձրացման հետ կապված ուզում եմ նշեմ, որ կառավարությունը երբ որ ուներ անհրաժեշտ ֆինանսական միջոցներ, գնաց այդ քայլին և աշխատավարձների բարձրացման քաղաքականություն վարեց, որի համար շուտ 80 միլիարդ դրամ աշխատավարձի բարձրացման հետ կապված խնդիրներ առաջադրվեց։ Ներկապոլում մենք բավարար ֆինանսական միջոցներ չունենալու համար ձեռնպայենք մնում, իսկ եթե դա բարձրացնենք, մոտավորապես 35 միլիարդի կարգի գումար է անհրաժեշտ, որը մենք այս պայդրությամբ չունենք։